Հայերենը 7-րդ լեզուն է, որով թարգմանվել է Աստվածաշունչը։ Դա կատարվել է 5-րդ դարի սկզբին։ Հենց այդ թարգմանությամբ էլ սկսվել է հայոց գրավոր մշակույթը։ Ամենքի հանդեպ բարեխորհուրդ էր, հես և բարյացակամ, և երկնավորի հատկություններով ոշտված։ Տեսքով հրեշտական նման էր, մտքով արգասավոր, խոսքերով պայծառ, հավատքով ուղիղ, սիրով անկեղծ, ուսուցանելու մեջ անձանձրույթ։ Այսպես է բնութագրում հայոց պատմահայր Մովսես Խորենացին նրան, ում հետագա բոլոր սերունդները անվանեցին առաջին ուսուցիչ։ Մեսրոպ Մաշտոցը ծնվել է Հայաստանի Տարոն գավառի Հացեկած գյուղում, մոտ 360 թվականին ազնվականի ընտանիքում։ Ծնողների մասին հայտնի է միայն, որ հոր անունը Վարդան էր։ Կորյունի վկայությամբ Մեսրոպը հրաշալի կրթություն էր ստացել հայրենի գավառում։ Նա գիտեր հունարեն, ասորերեն և պարսկերեն։ Հայտնի է, որ Մաշտոցը պաշտոնավարել է Խոսրով երրորդի արքունիքում, որպես ատենադպիր, ապա դարձել զինվորական։ Կորյունը գրում է նաև, որ Մեսրոպին սիրել ու համակրել են արքունիքում։ Նա զինվորական պաշտոնում էլ սիրելի է դարձել իր զորականներին։ Հետո Մեսրոպը թողնում է զինվորական ծառայությունը, ընդունում հոգևոր կոչում և նվիրվում ճգնավորության։ Նա իր շուրջն է հավաքում մի խումբ աշակերտների, զբաղվում ավետարանի ուսուցմամբ։ Կորյունի վկայությամբ Մաշտոցը դարձի է բերում Գողթն գավառի ժողովրդին։ Հայաստանը 5-րդ դարի սկզբում հայտնվել էր աշխարհաքաղաքական բարդ իրավիճակում։ Երկիրը բաժանված էր հռոմեական և պարսկական պետությունների միջև։ Երկատվածությունը, գրի և գրականության բացակայությունը աղետալի կարող էր լինել հայ ինքնության համար։ Երկրի պետական լեզուն հունարենն ու ասորերենն էին։ Իրական էր պարսիկներին ու հույներին զուլվելու վտանգը։ Այս իրավիճակում է Մեսրոպը հղանում հայկական գրեր ստեղծելու գաղափարը։ Նա հասկանում էր, որ միայն հայերեն նշանագրերը կարող են փրկության դուռ բացել հայերի համար։ Այս մտատանջությամբ էլ Մաշտոցը գալիս է Սահակ Պարթև կաթողիկոսի մոտ։ Բարեպաշտ Վրամշապու արքան, կաջալերելով նրանց նախաձեռնությունը, պատմում է Դանիել անունով ասորի մի եպիսկոպոսի մասին, ով ստեղծել է հայերեն նշանագրեր։ Սակայն Դանիելյան նշանագրեր անունով հայտնի տառատեսակները իրականում չէին համապատասխանում հայոց լեզվի պահանջներին։ Եվ Մեսրոպ Մաշտոցը մի խումբ երիտասարդների հետ մեկնում է այն ժամանակվա գիտական մեծագույն կենտրոններից մեկը՝ Եդեսիա։ Եդեսիայի հռչակավոր դիվանատանը հսկայական գրականություն էր պահվում։ Մաշտոցն ուսումնասիրում է տարբեր լեզուների այբուբեններ, ծանոթանում տառատեսակների ձևերին, սկզբունքներին։ Նրա աշակերտներ Կորյունն ու Մովսես Խորենացին գրում են, որ գիտական որոնումների ընթացքում Մաշտոցն ապրում էր ջերմեռան դաղոթական կյանքով։ Խորենացին նույնիսկ գեղեցիկ մի պատմություն է արձանագրել, որ ամենևին չի նսեմացնում Մաշտոց հետազոտողի ու գիտնականի վաստակը։ Ըստ պատմահոր, մի օր, երբ Մեսրոպն աղոթում էր և աղերսագին խնդրում Աստծուն օգնել իրեն, ոչ արթուն և ոչ էլ երազի մեջ նրա աչքին երևում է մի ձեռք, որ քարերի վրա, ինչպես ձյան վրա, տարերի հետքեր է թողնում։ Մաշտոցը վերցնում է մագաղաթը և իր սուրպաչով հայրաբար ծնում նոր և սքանչելի նշանները, հայերեն տառերը։ Կատարվում է ամենամեծ հրաշքը։ Նշանագրերը համապատասխանում էին հայերենի բոլոր հնչյուններին։ Մաշտոցը դասավորում, վերջնական տեսքի է բերում տառերը։ Ավարտելով այբուբենը, Եդեսիայից գնում է Սամոսատ, որտեղ էլ թարգմանում է առակած գրքից հայերեն գրավոր առաջին նախադասությունը։ Ճանաչել զիմաստություն և ըսխրատ, իմանալ զբանս հանճարով։ Գիր ունեցող ժողովրդի համար բացվում են գիտության դարպասները՝ թարգմանել, գրել և ուսուցանել։ Այս պատգամով Մաշտոցը, Սահակը սկսում են իրենց գործունեությունը։ Թարգմանիչների առաջին խումբը Մեսրոպ Մաշտոցի և Սահակ Պարթևի ղեկավարությամբ թարգմանում է Աստվածաշունչն ամբողջությամբ։ Հայ եկեղեցու երկու սրբերին հաջողվում է կարճ ժամանակում անել այն, ինչն այսօր էլ ակադեմիական ինստիտուտներից տարիների աշխատանք է պահանջում։ Հայերի համար Աստվածաշնչի և եկեղեցական գրքերի թարգմանություններն անհրաժեշտություն էին։ Աստվածաշունչը և այբենարան էր, և ընթերցանության դասագիրք, և սիսական գիրք։ Մաշտոցի և Սահակի այս երկու հավասարյալների ձեռքով հայաբարբար հայրենախոս են դառնում Մովսեսի գրքերը, Մարգարեությունները, Պողոսի և բոլոր առաքյալների թղթերը, ավետարանը,
ամբողջ Աստվածաշունչը։ Մաշտոցի շնորհիվ Հայաստանում հաստատվում է կարևորագույն ինստիտուտը՝ հայկական դպրությունը։ Մեր եկեղեցու սրբերը նախաձեռնում են նաև Աստվածաշնչի երկրորդ թարգմանությունը։ Թարգմանիչների երկրորդ խմբում էլ մեր մշակույթի երախտավորներն էին. Մովսես Խորենացին, Եզնիկ Կողբացին, Կորյունը, Հովսեփ Պաղնացին, Հովհան Եկեղեցացին։ Նրանք մյուս թարգմանիչների հետ նոր թարգմանությունը կատարում էին համեմատելով հունական 70-ից թարգմանության հետ։ Հայ ժողովուրդն առանձնահատուկ հպարտությամբ է հիշում թարգմանիչներին։ Հայ առաքելական եկեղեցին նրանց սուրբ է հրճակել։ Սուրբ թարգմանիչ են անվանվել նաև Մաշտոցի և Սահակ կաթողիկոսի 120-ներ, ովքեր անմիջականորեն աշակերտել են նրանց։ Առաջին թարգմանիչներից անվանապես հայտնի են 30-ը։ Հետագա դարերում նրանցից 3-ի՝ Եղիշեի, Մովսես Քերթողի և Դավիթ Անհաղթի հիշատակին եկեղեցական տոնացույցով ոգեկոչման առանձին օրեր են սահմանվել։ Ամեն տարի հայոց եկեղեցին Սուրբ թարգմանչած օրը տոնում է 6 թարգմանիչների հիշատակը՝ Մեսրոպ Մաշտոցի, Եղիշեի, Մովսես Խորենացու, Դավիթ Անհաղթի, Գրիգոր Նարեկացու և Ներսես Շնորհալու։ Աստվածաշնչի թարգմանական արվեստի ու կատարելության մասին հիացմունքով են խոսում հայ և օտար գիտնականները։ Դեռևս 17-րդ դարի վերջերին Սորբոնի գիտնականների սպիկը վստահեցնում էր, որ թարգմանությունների շարքում հայկականը լավագույնն է և կարող է ծառայել հունականը վերակազմելուն։ 18-րդ դարի սկզբներին ֆրանսիացի Լակրոզը Թաքուհի թարգմանությանց է անվանել Աստվածաշնչի հայկական բնագիրը։ Աստվածաշունչն աշխարհաբար թարգմանելու առաջին փորձն արվել է 19-րդ դարում։ 1970-ական թվականներին Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում հրատարակվում է նոր կտակարանը։ Դա արևելահայերեն առաջին թարգմանությունն էր։ Աշխարհաբար ամբողջական Աստվածաշունչը տպագրվում է 1995 թվականին, սակայն մինչև այսօր էլ հայ առաքելական եկեղեցու ծիսակարգում օգտագործվում է հնագույն գրափառ թարգմանությունը, նույն այն թարգմանությունը, որ մշտապես համարվելու է թարգմանությունների Թաքուհի։